Ողջույն, այսօր իրականացնում եմ Վարդան Մամիկոնյանի իլյուստրացիան, որը ոճով պետք է համապատասխանի նախկինում արված արքաների իլյուստրացիաների։ Եթե դուք դեռ չեք տեսել արքաների իլյուստրացիաները, ապա խորհուրդ կտամ անցնել ստորև տեղադրված հղումով։ Ինչպես տեսնում եք, յուրաքանչյուր ստեղծագործություն սկսում է սքեչից, կառուցման գծերից և ընդհանուր դիմագծերից, որից հետո միայն անցնում եմ ավելի մանր դետալների կառուցմանը։ Ավարտելուն պես վերցնում եմ տարբեր հաստության սև թանակ և անցնում կոնտուրներով ու հստակեցնում դիմագծերը։ Ամբողջ պրոցեսը արագացված է 20 անգամ։ Վերջնական տեսքը ներառյալ ծախսել եմ մոտ 1 ժամ ժամանակ։ Սրանից հետո վերջնական սքեչի վրա արդեն աշխատում եմ Adobe Illustrator ծրագրով, հիմնական աշխատանքային գործիքը այստեղ Pen Tool-ն է։ Հենց սկզբից փորձում եմ անել միայն փակ կոնտուրներ ներկայացումն ավելի ճիշտ իրականացնելու համար։ Կերպարի համար հիմք է հանդիսացել Վարդան Մամիկոնյանի ավանդական գծանկարը, որը տպագրվել է 1898 թվականի գրքի մեջ, սակայն հագուստի հարցում և զրայի հարցում հստակ չէ ամեն բան։ Ինչպես տեսնում եք, անընդհատ փորձում եմ ոճը համապատասխանեցնել արքաների ոճին, թե գծերի հաստության, թե գույների և թե լույսուստվերի բաշխման ձևով։ Վերջնական իլյուստրացիան կտպագրվի շապիկների, հուդիների և այլ հագուստի վրա և կհանվի հերթական վաճառքի։ Ինչպես տեսնում եք, օգտագործում եմ նաև Մամիկոնյանների տոհմական զինանշանը, իսկ տառատեսակը նույնպես ես եմ ստեղծել։ Չմոռանաք բաժանորդագրվել, որպեսզի բաց չթողնեք հետագա հոլովակները։Դե ինչ, այսօր այսքանը, շնորհակալություն հետևելու համար։